Երբոր ես քտրեցի տեղային քարտեզ, մենք պատրաստ չէինք տեղային քարտեզ ինչ տվեցին, այսինքն պատրաստ չէինք։ Ես քտրեցի հիշերային տեսա սարքեր։ Ինչը չտվեցին։ Դե ասեն չունենք, ես ասեցի անգամ եթե հնարավոր է, տվեք ինձ այնպիսի տեսասարքեր, որոնք որսորդական են, 50 մետր են ընդամենը ցույց տալիս։ Ես չեմ ասում պրոֆեսիոնալ տեսասարքերը, որ շատ ամեն։ Բայց եթե ապրիլյան պատերազմից հետո, 16 թվականից հետո, այնքան շատ նման տիպի սարքեր է, հա, բանակին նվիրվել, գնվել, չգիտեմ։ Ես գոնե գիտեմ մարդկանց, որ դրա կվասի 300,000 դոլար, կես միլիոն, չգիտեմ, էստի գումարներ են տվել, որպեսզի դա ձեռք բերի, մի քիչ բան է, անհասկանալի է, բա ուր է իրենց սարքերը։ Ես փաստում եմ, ես չեմ ասում, որ այսօրվա իշխանությունն ասում է, էլ աշխարհի տակի ամեն ինչ ունենք։ Ես փաստում եմ այն, ինչ տեսել եմ։ Մենք ունեցանք այդ տեսասարքերից, թեկուզ որսորդական, որովհետև առաջի մեքենան ես էի գնում, հետևիցս գալիս էին մեր զորքերը, կարմիր բերետները, եւ փարք ու պատիվ Արթուր Ալեքսանյանին, ամառասի Արթուրին, որը հետագայում մի քանի օր հետո արդեն կարողացավ այդպիսի սարքեր ձեռք բերել։ Բայց փաստա որ մենք սկզբից դա չենք ունեցել։ Դե գուցե ինչ որ տեղ ա եղել։ Գուցե, ես չեմ կարող ասել։ Այդ նշանակումը կազմակերպվածությունը մեր լավ չի եղել։ Իսկ կազմակերպվածությունը դա հենց ինքը դիսցիպլինա է։ Ինքը կարգապահություն է։ Եթե կարգապահ լիներ, հենց ում վրա դրված էր այդ պատասխանատվությունը, նա պետքա կարողանար դա անել, բայց մենք դա չարեցինք։ Չարեցինք, փաստա։ Երկրորդ, ես օրինակ ծառայել եմ 74 թվականից այն զորամասերում, որտեղ գործողությունները շատ թեժ են եղել, չեմ ուզում խոսել ամեն ինչի մասին։ Ստացվեց ինչպես։ Մենք պետք է ունենայինք մասկիրովիչնի այդ քողարկման սետկաներ, կանաչ գույնի, դեղին գույնի, դեղնականաչ եւ հողագույն։ Ձմռանն էլ դե բնականաբար սպիտակ մասխալատներ, բայց մենք դա չունեցանք։ Եվ ինչն էր պատճառը, չունեցանք, ես հստակ մենք նայում էինք ինչա կատարվում։ Դրոնները երբ որ գալիս էին մեր գլխավերևը, երբ որ դու արդեն պատսպարված էիր լինում, այդ ժամանակ նրանք չէին գտնում քեզ, բայց եթե պատսպարված չէիր լինում, բնականաբար նա վերևից արդեն մի քանի հազար մետրից տեսնում ա ու սկսում ա քեզ, կամ ասենք քո տեղն ա ուզում հայտնել արդեն հրետանավորներին, որոնք արդեն ռմբակոծում էին։ Օրինակ մեր մոտ մետրը մեկ արդեն փոսեր էին, մետրը մեկ այդ աշյանի ռմբակոծում էին, բայց դե չունենք, փաստը կարող ենք արդեն արձանագրել, որ մենք չունենք։ Առաջի մեղավորը հենց վարչապետն ա, սկսենք ստեղից, որովհետև ինքը պետքա չհավատար ինչ են իրենք զեկուցում։ Առաջի մեղավորը հենց ինքն ա, եւ պարտվող բանակին շնորհում ա գեներալնի կոչումն էր։ Ինչ ա նշանակում սա։ Պարտվող բանակին խայտարակությունը, այո, խայտարակությունը, ով ասում որ խայտարակություն չի, պետք էր շնորհվի։ Երկրորդ, մեղավորներից են նրանք, ովքեր իրեն ներկայացրել են, դա կլինի պաշտպանության նախարար, դա կլինի գեներալի տետ, հայկական բանակի, նրանք նույնպես փաստորեն խապս են տվել, խապել են։ Ասում են ներկայացրել են, չի ընդունել եւ անգամ կոնֆլիկտ է առաջացել շտաբի պետի եւ այլն եւ այլն, այստեղ Հակոբ Մովսեսյանն էլ ասաց, ես փաստերեն ներկայացրել, էլի չի ընդունվել, անգամ ձայնագրությունը կա։ Գիտեք, եթե անգամ ինքը չի ընդունվել, ինքը պարտավոր էր իմանալու։ Ինքը պարտավոր էր իմանալու ինչա կատարվում բանակում։ Ինքը գլխավոր հրամանատարն է եղել եւ ինքը պարտավոր էր։ Ինքը իմացել է, բայց չի ընդունել, դա դրանից հետո որևէ հետեւություն չի արել։ Փաստեր չունեմ ինքը ընդունել է թե չէ, ես չեմ կարող դա ասել, բայց եթե անգամ չի ընդունել, ուրեմն ինքը իր գծերով պետք է իմանար ինչա կատարվում իրականության մեջ, դա փաստ է, ինքը գլխավոր հրամանատար է։ Հիմա գյուղերը հանձնում են, հիմա նույնպես ես ջոկատ եմ ուղարկել, մանախի ջոկատը հենց իմ ընկեր մանախն է, իմ դրանք, եւ երկու ջոկատ արդեն չեմ ուզում ես ջոկատիս անուններ տալ։ Սյունիք եք ուղարկել։ Այո, Սյունիք ենք ուղարկել, բայց հիմա, այո, հիմա հենց մի քանի օր առաջ եմ ուղարկել, բայց հիմա իրենց ասում են դուք գործ չունեք, դե հիմա արեք տեսնենք։ Ո՞վ է ասում գործ չունեք։ Տեղում, տեղի ռազմական ոստիկանություն եւ այլ, ես մանախի հետ խոսացի, ասեց մեզ թույլ չեն տալիս։ Ռազմական ոստիկանությունն ասում է գործ չունեք, գյուղապետն ասում է եկեք մեզ օգնեք։ Իրենք գնացել են, հա, գյուղ գնան առանց զենքի, ի՞նչ գնաց, հասավ ենք, ի՞նչ անում ինքը։ Ի՞նչ է սա նշանակում։
Չգիտեմ։ Այսինքն մարդիկ կան ուզում են գնալ օգնել։ Ռազմական ոստիկանությունը չի փաղում պաշտպանում այդ գյուղերը։ Ինչ է նշանակում։ Այսինքն թույլ են տալի հանգիստ հանձնել այդ գյուղերը։ Իրենք հույսները դրել են ռուսական բանակի վրա, խաղապայի ռուսական, բայց ես վստահ չեմ, որ իրենք ինչի պիտի մեզ պաշտպանեն, եթե մենք ինքներս մեզ չենք պաշտպանում։ Դա արդեն թող պետությունը մտածի։ Այստեղ արդեն պետության ֆունկցիա է։ Դեմասա կոչվում է դավաճանություն, թե ինչ։ Դու կոնկրետ ասում ես, կան մարդիկ, կան ջոկատներ, ովքեր հայտարարել, իդեպ եկան այստեղ էլ հայտարարեցի, որ պատրաստ են հենց հիմա գնալ, դիմել են պաշտպանության նախարարությանը, սպասում են զենքի։ Հիմա դուք եք հաստատում այդ զենքը չի տրվում իրենց եւ ասում են ձեր կարիքի չկա։ Մերոնք հենց մեր մոտից, դուք գիտեք որտեղ է մեր օֆիսը, այդտեղից դուրս են եկել առանց զենքի։